մարդիկ, ով որ իբր թե եկեղեցու, եկեղեցական կառույցի եւ այլնի պաշտպաններն իրենք իրենց ներկայացնում, մի գրամ, մի չնչին գրամ չեն ցավում, որ Գանձասարը, Դադիվանքը, Ամարասը, Սուրբ Համբարձման եկեղեցին, Ստեփանակերտի Մայր տաճարը, Ղազանչեցոցը եւ այդպես 400 եկեղեցու վանք իրանց ձեռքով հերիք չի տվել են թուրքերին։ Հերիք չի հանգիստ նայում են, ոնց են հենց հիմա օնլայն ռեժիմով այդ մեր սրբությունները ոտնակոխ անում, ավերում, ուղղակի գետնին հավասարացնում, ոնց որ իմ հարազատ Բերձորի այն եկեղեցին, որտեղ Անժելա ես մկրտվել եմ, այդ եկեղեցին չկա էլ, հավասարված է հողին, չկա ոչ մի բան։ Ու այդ մարդիկ եկել են ինձ ու քեզ սովորեցնում են հավատ ու քրիստոնեություն, եկեղեցի հարգել, արա մեկը չասեց, մի հատ նույնիսկ գիտես, բան ասեմ, պրիմիտիվ բան ասեմ, մի հատ օր հատուկ գնային, բան անեին, այսպես կանգնեին ու ասեն մեղանչել ենք, որ այդ սրբությունները տվել ենք թշնամուն, հերիք չի, մի հատ էլ ասում ենք, դա երբեք էլ հայկական չի։